Ընդհանրապես մեզ այս քրեական գործով քնչական կոմիտեի հրավիրելը արդեն իսկ անօրինական գործընթաց է, ես դրան իրավական գործընթաց չեմ անվանի, քանի որ քրեական գործով Երևան քաղաքի ընդհանուր իրավասիան դատարանը արդեն փաստել էր, որ գործում բացակայում է հիմնավոր կասկածը 3 հոդվածներով, որից հետո մենք միջնորդություն ենք ներկայացրել քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ, դատախազին դեռևս միջնորդության պատասխանը չենք ստացել։ Այստեղ կարևոր է այն հանգամանքը, որ խմբի քննիչը դատարանում ինքն էլ հայտարարեց, որ մեղադրանք առաջադրելու պահին բավարար ապացույցներ առկա չեն եղել։ Այդ ամեն ինչից հետո միակ իրավական որոշումը, որը կարող էր կայացվել, քրեական հետապնդման դադարեցում էր, քանի որ դրանից հետո այդ իրավական գործընթացից հետո քրեական հետապնդումը պարզապես բացառվում է։ Սակայն ունենք այս իրավիճակը, որ անօրինական մեղադրանքով, արդեն իսկ քրեական գործում փաստված անօրինական մեղադրանքով անձին կանչվում են քրեական գործողությունների մասնակցելու համար։ Հիմա այսօր մեզ կանչել էին, որպեսզի լրացուցիչ հարցաքննեին Արթուր Գալեյանին, ընդ որում քնիչը մեզ տեղեկացրեց, որ քրեական գործը զինվորական քնչական գլխավոր վարչությունից վերցրել և տեղափոխվել է քնչական կոմիտե։ Մենք հարցրեցինք, որն է դրա պատճառը, քնիչը մեզ պատասխանեց, որ դրա պատճառը իրեն հայտնի չէ։ Դրանից մենք ենթադրում ենք, որ գործի տեղափոխության նպատակը չի կարող լինել իրավական, և նպատակի հետապնդում այս գործով կոնկրետ ստորաբաժանման ղեկավարի համար ցանկալի արդյունքներ հասնելու։ Որոնք են այդ արդյունքները։ Մեղադրական եզրակացությամբ գործը դատարան ուղարկել է, հետագայում նաև մեղադրական դատավիճիռը։ Ես չգիտեմ ձեր ցնողները այսօր ասացին թե չէ, թե հրամասի հրամանատարի տեղակալի մասին։ Այո, այո, նրա համար ցանկալի արդյունքներ ապահովելու մասին։ Զորամասի հրամանատարի չէ, հարգելի քնչական կոմիտեի ղեկավարի։ Դուք ասիք ստորաբաժանում։ Ոչ, քնչական կոմիտեի ղեկավարը ցնողների հետ հանդիպման ընթացքում ինքը փաստեց, կատարեց որոշակի արտահայտություններ, որից մենք ողջամտորեն ենթադրում ենք, որ ինքը հետաքրքրված է, շահագրգռված է այս գործի ելքով։ Հետևաբար մենք գտնում ենք գործ այստեղ բերելու միակ նպատակը այդ ցանկություններին հագուրտ տալն է։ Իսկ ձեր կարծիքով այդ ցանկություններն ինչով են պայմանավորված, այսինքն չի կարող չէ՞ դա լինել քննիչի անհատական, ասենք, ցանկությունը։ Քննիչի մասին չեմ խոսում, խոսում եմ Արգիշտի Քյարամյանի մասին։ Քննիչ, այո, քննիչը առաջի տպավորությամբ շատ լավ մարդ էր, նաև արձագանքներ են մեկ ստացել, որ շատ լավ անձնավորություն է, օբյեկտիվ, անաչար, սակայն այս շենքի որևէ քննիչ, որքան էլ ինքը ազնիվ լինի, որքան էլ ինքը արդար լինի, ինքը չի կարող այս գործով ինքնուրույն որոշումներ կայացնել, քանի որ Արգիշտի Քյարամյանը ինքը փաստել է, որ եւ այս գործը եւ ծնողների բողոքի հիման վրա այդ հարուցված քրեական գործը, իրականացվող գործը իր անմիջական հսկողության ներքո է, պարբերաբար զեկուցվում է իրեն։ Հասկանում եք, հետեւաբար կոնկրետ քննիչի անձը մեզ համար կարևոր չէ։ Մենք այսօր նաեւ այդ հիմքով հրաժարվել ենք քնչական գործողությունների մասնակցելուց եւ պետք է երկօրվա ընթացքում ներկայացնենք ինքնաբացակի միջնորդություն։ Հարգելիներս, այս քրեական գործով եւ մայր քրեական գործով ես այսքան ժամանակ դեռևս որևէ իրավական գործընթացի ականատես չեմ եղել քնչական կոմիտեի կողմից, որևէ իրավական գործընթացի։ Ինչ է ասում քրեական դատավարության օրենսգիրքը, քրեական դատավարության օրենսգիրքը նշում է, որ կողմնակալության վերաբերյալ անգամ փոքրագույն կասկածների դեպքում հենց վարույթն իրականացնող մարմինը, հենց քննիչը պարտավոր է ինքնաբացակի միջնորդություն ներկայացնել, ինքը չի կարող քննել այս քրեական գործը։ Մենք այս գործով ինչ ենք տեսնում։ Մենք մայր գործով ներկայացնում ենք հանցագործության մասին հաղորդում Արգիշտի Քյարամյանի վերաբերյալ, այդ հանցագործության հաղորդմամբ հենց հիմա ԱԱՑ քնչական դեպարտամենտում նախապատրաստում են նյութեր, եւ այդ պարագայում փոխանակ քրեական գործը ուղարկելու այլ քնչական մարմին, դրա փոխարեն նաև մյուս քրեական գործը վերցնում եւ վերում է քնչական կոմիտե։ Ինչպես կարող է սա պատահականություն լինել։ Դուք ինչով եք բացատրում Արգիշտի Քյարամյանի հատուկ վերաբերմունքը այս քրեական գործին կամ աչառու վերաբերմունքը։ Արգիշտի Քյարամյանի հատուկ վերաբերմունքի վերաբերյալ կարող եք հարցը իրեն ուղղել, ես իմ անձնական կարծիք ունեմ, բայց գործընկերային, թեպետ մենք քրեական գործի տարբեր կողմերում ենք, բայց գործընկերային պատճառության կանոնները պահելով ես այս պահին իմ կարծիքը չեմ ցանկանում հայտնել։ Իսկ կարող է դա պայմանավորված լինել ծնողների եւ Քյարամյանի միջև վիճաբանությամբ այս շենքում տեղի ունեցած։ Չի բացառվում նաեւ։